մոնտաժով։ Այո, տենց էլ կա, որովհետև ամեն դեպքում սկսնակներս միշտ բոլորս էլ սխալներ ենք ունեցել։ Ես ինքս իմ տեղը կարամ ասեմ, որ ես էլ շատ սխալներ եմ ունեցել, շատ տեսահոլովակներ սխալ եմ մոնտաժել, սկզբից չէի կարողանում նկարը հանեի այնպես, որ կադրի մեջ սենց չլիներ մենակ ուղղահայաց վիդեոներ, պետք ա լիներ նաև հորիզոնական վիդեոներ, չէի կարողանում ես դրանք համընկեցնեի, հետո ձևը գտա, հեռախոսս չէր համընկնում դրան, հեռախոսս փոխեցի, այս մյուս հեռախոսը ուներ իր ոճը, որը սկսեց նկարել, այնպես որ սխալներ շատ են լինում սկզբից ու բոլորի մոտ։ Մեկը թող ձեռքը խղճին դնի, ասի, չէ, ես եմ որ կամ միայն պրոդյուսեր ունեցող կամ ինչ որ պածկասկաներ ունեցող վլոգերները, որ միանգամից սկսում են, միայն նրանք կարան չսխալվեն, չշփոթվեն և սկզբից մտել են, սկսել են, իրանց ասել են սենց, սենց, սենց արեք, իրանք էլ տենց, տենց, սենց արել են։ Իսկ նրանք, ովքեր որ ինքնուրույն սկսել են, ինքնուրույն շարունակել են, առանց սխալների անհնար է։ Նույնիսկ եղել ա, որ ինձ ասել են էսպես արա, այնպես արա, ես չեմ ջոկել, միևնույնն ա, մինչև որ ինքնուրույն չես սկսել, չես անցել այդ նեղ փողոցի մեջով, որ դու հասկանաս, որ դե դժվար ա շնչվում։ Ինչքան էլ կողքից պածկասկա են տալիս, չես պատկերացնում, ինքդ ես անցնում մեջով, ինքդ։